307 նպաստառու ընտանիք վերջին 1 տարում 307 բիզնես է ստեղծել, պատրաստվում են հրաժարվել սոցիալական նպաստից։ Պիլոտային ծրագրին միացել են Կոտայքի, Արմավիրի, Արարատի, Շիրակի և Լոռու մարզերի նպաստառու ընտանիքները բիզնես նախագծի համար ստացել մինչև 4000 դոլար։ Հասմիկ Թևանյանը ծրագրի շահառուներից է, Մեղրաշենից Երևան է բերել իր պատրաստած մակարոնը։ Սարքավորումն եմ վերցրել, հետո չորանոցը ու հետո հետագայում պատրաստվում եմ վերցնել այն, որ կարողանամ արիշտա նաև պատրաստեմ։ Կոնկրետ իմ դեպքում ես հաստատ կուզենայի, որ այդ նպաստի համակարգից դուրս գայ, այդ ինչպես ասեմ, խեղճ ու կրակ այդ վիճակից դուրս գաս և կարողանաս ինչ-որ բանով էլ օգնես քո նմաններին։ Սոցիալական աշխատողների ասոցիացիայի նախագահն ընդգծում է իրենց նպատակը մարդկանց կայուն եկամուտով ապահովելն է։ Միրա Անտոնյանի խոսքով պետք է քաջալերեն այդ ընտանիքներին, որ իրենց քրտինքով աշխատեն, պետությունից էլ կախում չունենան։ Դրա համար մենք պիտի երկար ժամանակ ջանք գործադրենք։ Մարդկանց մեծ մասը հենց այդպես էլ ապրում է, բայց նրանք, ովքեր այդպես չեն մտածում եւ այդպես չեն ապրում, նրանց այդ աշխատանքը ժամանակ է պահանջում։ Եվ այո, կարիք կա ամրապնդող ծրագրերի, կարիք կա ամրապնդել սա, մյուս 5 մարզերում էլ պիլոտանել, ամրագրել և հետո դա կդառնա սովորական աշխատելաոճ։ Ֆինանսական աջակցությունը տրամադրել են համաշխարհային բանկն ու Ճապոնիայի կառավարությունը։ Սոցիալական աջակցությունից կախում չունենալու համար աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարն ասում է, այս ծրագիրը լավագույնը կարող է լինել։ Նարեկ Մկրտչյանի համոզմամբ կարևորը բիզնես հիմնելու մոտիվացիան է, արդյունքներն էլ ոգևորող են։ Ծրագիրը բավականին կարևոր նշանակություն ունի պիլոտային տրամաբանության առումով, որպեսզի Հայաստանի Հանրապետության կառավարությունը իդեմս աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կարողանա որոշումներ կայացնելուց ունենա ապացույցի վրա հիմնված մոդել, անապահովության գնահատման համակարգում ներառված մարդկանց ինքնաբավ բիզնես գործունեության, սոցիալական ներառման ճանապարհով դուրս հանելու այդ համակարգից։ Նախնական ընտրության ժամանակ ներգրաված է եղել մոտ 4000 նպաստառու ընտանիք։ Մոտիվացիոն հարցազրույցների միջոցով նրանցից ընտրվել են 2000-ը, թեստային առաջադրանքներ կատարել։ Հետագայում 650-ը բիզնես հմտությունների զարգացման դասընթացների է մասնակցել։ Վերջնարդյունքում 307-ի բիզնես պլանը լավագույնն է համարվել։ Քանի որ հայաստանյան մարզերում մենք իրականացնում, բնականաբար գյուղատնտեսությունը բավականին մեծ մասնաբաժին ունի, դա խոշոր եղջավոր անասնապահություն է, խոզաբուծությունն է, ջերմոցներն են։ Մեզ համար կարևոր է, որ բիզնեսի գործունեության արդյունքում ընտանիքները կարողանան գեներացնել լրացուցիչ եկամուտ։ Ծրագիրն ավարտվելու է այս տարվա հունիսին, այս ընտանիքները շարունակելու են իրենց բիզնեսն առաջ մղելու մասնագիտական աջակցություն ստանալ։ Արդյունքները պարբերաբար կվերլուծեն ու երբ վստահ լինեն, որ ընտանիքն այլևս նպաստի կարիք չունի, այդ մասին կտեղեկացնեն սոցիալական նախարարությանը։ Հովհաննես Վարդանյան, Արտակ Գևորգյան, լուրեր։